Սիրելիներ, այսօր շարունակում ենք զրույցը պարոն Աղասի Այվազյանի հետ։ Ես չգիտեմ ներկայացնել որքանով, ընդամենը վարդանանքի ֆորմատով, այսպես ասենք, Աղասի Այվազյան, հայրը Սիմոն Այվազյան, մայրը Եղիսաբեթ Այվազյան, բնիկ Էրզրումցի է, պապը, պապի պապը, մյուս պապերը Դարբին են եղել, գրող է, դրամատուրգ, կինոսցենարիստ, կինոռեժիսոր, նկարիչ և ամեն ինչ ինչ-որ կապված է ստեղծագործության հետ, բայց քանդակագործ չես։ Չէ, դժբախտաբար, ճարտարապետ չեմ, ամենայն սիրած բանն է, ասենք ես մասնակցել եմ բոլոր Երևանում ինչ-որ կառուցել են, միշտ ընդեղ եմ ես, բայց ինքս ես… Ուրեմն ստեղծագործող մարդ, Աստված շնորհք է տվել, նա էլ վերադարձնում է հիմա, և այսօր փաստորեն մեր մեծերից է, հարգարժան պարոն Այվազյան։ Խոսում էինք Հենրիկ Մալյանի մասին, որը վաղամերիկ ցավոք սրտի, և ասում ես, որ այդ կինոստուդիայի քաշքշոցներն էին և այլն, որ թվականին էր, կարծեմ սկսել էր Ղարաբաղյան շարժումը, սկսել… Այո, հենց այդ ժամանակ էր, և դժբախտաբար ինքը չտեսավ, այսօր Հայաստանը, որտեղ ինքը երազում էր, ինքը սովետական այդպես միության մեջ էր, կարծես այդ համակարգի մեջ էր, կարծես է տեղավորվել էր, տեղավորվում էր, բայց տանել չէր կարող, դպրոցից սկսած սովետական էս համակարգը չէր սիրում, դերեն ժամանակ ես իրենց ինֆորմացիաներ էի ստանում, ռադիոյով, բանով, և չտեսա, որտեղ Ղարաբաղի բանի ժամանակ Գորբաչովի հետ արդեն երևաց, այսպեսի բան ասեց ինձ, որ Աղասի, ասում է, այս երկիրը քանդվի պիտի, որտեղ մեր սերունդը շատ դժվար էր հավատում, այնքան կուր էր, այնպեսի վախի մեջ են մեզ պահել, այնպեսի բաների մեջ են պահել մեզ… Դե ստալինյան շրջան անցկացրած սերունդը… Ստալինյան չասենք, մենք Թիֆլիսում ենք մեծացել, դա Բերիայի շրջանը… Բերիան, ու բնակալությունը… Այսինքն դա բացի, ուրեմն սովետական բռնակալության, նաև կար հայի դեմ աշխատանք կար Թիֆլիսում, մենք կրկնակի բանի տակ էինք, կրկնակի պրեսի տակ էինք, կրկնակի մամլիչի տակ էինք, և ուրեմն մնալ օրինակ Թիֆլիսում, որտեղ Թիֆլիսը հայերի մեծ մասը վրացացան, հիմա էլ այսօր էլ կան, էլ այսպես ամբողջովին, անպայման չի, որ ուրեմն ասենք ազգանունը փոխեն, այսպես ասենք Հովհաննեսյանը Հովհաննեսյաշվիլի դառնա, այդ էլ կան, ուղղակի վրացական պասպորտ են վերցնում, վրացին հաճույքով ընդունում են, այսինքն այս բանը, ընթացքը շատ է տարածված, Վրաստանում էր հիմքում, որտեղ Ռուսաստանում մեծացածները հայերեն ոչ է գիտեին, շատերը չգիտեն, որ իրենք հայ են, բայց պահպանում էին, Օտյան կար, ասենք չգիտեմ, հետո Պոչերին ցեր կպած Ռուսաստանի ծնունդները, նրանք մի քիչ մաքուր մնացին, բայց չգիտեն իրենք ինչ են, այն կիսա ռուս, ինչ-որ գիտեն, որ ինչ-որ պապը հայ է եղել, ինչ-որ չգիտեմ, Ստամբուլից է, բանից է ես, հիմա այդ բանը Վրաստանում շատ ահավոր էր և շատ մեծ ուժեր, չգիտեմ ինչ էր պետք, կամ ինչ ծրագիր է դրված, որ ասենք Թիֆլիսից մնաց հայ, Թիֆլիսի հայերը ուրեմն ավելի գիտեն հայության մասին, ավելի ճշգրիտ է վերաբերմունքը, քան թե ասենք բուն Երևանցու, որ այստեղ ծնվել, որտեղ նրանք մի քիչ բանի մեջ էին, Թիֆլիսից գալիս էին, զարմանում են, չգիտեն ինչ ա կատարում աշխարհում, ինչ ա կատարվել, մեզ հետ ինչ ա կատարվել հատկապես, Հիմիչյալս աքսորը 49 թվի սկսեց Թիֆլիսից, ամբողջ Կովկասից ծրագսոր էին, ես դրա մասին գրել եմ, պիես ունեմ, կոչվում է Լացի այգին, գրել եմ, շատ եմ խոսել, եթե չեմ ուզում հիմա նորից կրկնել, երևի թե սփյուռքում էլ եմ ասել ես, որտեղ դա մեծ ողբերգություն էր մեզ համար, Հայաստանի վերջն էր, Հայաստանի վերջը բերում էին, այսինքն այս քարտեզի վրա պիտի ջնջեն, որի նպատակն է, ուրիշ նպատակ չունեն իրենք, հիմա էլ այդ նպատակը շարունակում, միայն այսօր մեր խնդիրները, վրացու խնդիրը ուրիշ է, մեր խնդիրը ուրիշ է, բնականաբար, և մերոնք իզուր են գրգռվում նայելով Վրաստանի իրադարձությունները, ես այդ գրգռվելու մեջ մի քիչ տհասություն եմ տեսնում, թերխաշություն եմ տեսնում, ինչև է, մենք այդ թեմային հիմա չանդրադառնանք, և այսպես, գրականություն, ես էլ կարող եմ ասեմ, գրականություն, շարունակությունը, հայ գիտի գրականություն, ինչ է ավես գրականությունը, գրականություն չէ, գրականությունը ինչ-որ կայինք էլի կանք, ոչ ինչի փոխվեր գրականության մեջ,
Դրանք Սարոյանը մերն է, Վիլյամ Սարոյանը, հայ գրող է։ Մեջ, անգրերն է գրում, դա շատ հասարակ բան է։ Կարևորը ոգին է, գեղագիտությունն է, որտեվ ես այսպես եմ ասում, եթե վեցնենք Արամ Խաչատրյանի երաժշտությունը, որ Ռուսաստանում է մեծա, Թիֆլիսում ծնվեց, Ռուսաստանում ապրեց, այնտեղ ուրեմն մահացավ փաստորեն։ Ուրեմն վեցնենք Մարտիրոս Սարյան, կծերը, և վերցնենք Վիլյամ Սարոյան, այս բոլորը նույն բանի մեջ են, այս բոլորը նույն բանն են անում, այսինք գծերը, ձայնը, հնչյունը և խոսքը, թե պետ անգլերեն, նշանակությունի, նույն, ոնց ասեմ, նույն մակատեսկը ունեն, ազգային մակատեսկը, որ մեր կարպետներ են անում, մեր պարոնները չէ։ Մի ներկություն կա, առաջի սերունդն է։ Առաջի սերունդն է, այսինքն Սարոյանը առաջի սերունդ է կախտածի, իներցիան կա, Սարոյանի տղան այսօր գնա գալիս է, մոռացի, էլ չկա այնտեղ հայ։ Սա ուրեմն երբ որ ասում ենք վերոնց, այս մեր ժողովրդին, որ հետները խոսում ենք, սա անմիջապես վերցնում են մոմակ, ասում են, պատեստում ենք եղբայր, ինչ կարևոր է, կարևոր հայկական ոգին է, այսօր մարդիկ կան, ես անցյալ հաղորդմանն էլ ասեցի, իրենց ազգայնական հրճակած, չգիտեմ ազգի հայր հրճակած, չգիտեմ ինչ վարպետ հրճակած, այսօր Լոս Անջելոսում եւ այլն կանգնած ասում են, ի վերջո ինչ հող, ինչ հայրենիք, ինչ բան կարևորը ոգին է, հայկական ոգին է, պիտի ոգին մնա, այն մնացածը կարևոր չի։ Ես էլ ասեցի մերոնց, որ դրանք պրովոկատոր են, սրիկա են այդ բոլոր մարդիկ, ես ամենայն պատասխանատվությամբ եմ սա ասում եւ կկանգնեմ իրենց ճակատին էլ սա ասել եմ եւ կասեմ։ Առաջի սերունդ են ընդամենը, և Խաչատրյանը, և Սարյանը, և Մարտիրոս Սարյանը, նրանց սերունդները եթե մնային Ռուսաստաններում… Մարտիրոս Սարյանը ծնվել է Ռուսաստանում… Ես գիտեմ, Ռոստովում ծնված է, բայց առաջի սերունդ է գաղթականի, այդպես չի, այդպես է, նոր նախթյան։ Այսինքն այդ սերունդները, երբ որ շարունակվում են այլևս, նա հեռանում է հայությունից, նա հայը շատ արագ ձուլվում է, և ձուլվում է շատ արագ մանավանդ սպիտակամորտերի մեջ, այսինքն արիականների մեջ, ինչու, որովհետև պապի իրավունքով է ձուլվում երևի թե, որովհետև իրենից ծնված են դրանք, այ շատ դժվարությամբ է ձուլվում իսլամական աշխարհում, որը նաև խառնածին է իսլամական աշխարհը, նույնիսկ Պարսկաստանի եթե վերցնենք, և դա օգնում է, որ հայը պահպանի իրեն այնտեղ, ինչպես 600 տարի Պարսկաստանում պահեց իրեն, կրոնական տարբերություն և այլն և այլն, բայց այդ տեղերում շատ արագ ձուլվում է։ Եվ այս բանը պիտի շատ հստակ հասկանա մեր այս ժողովուրդը, որ ամերիկաներում վերընկած, միևս երկու սերունդ եւ վերջանալու է, մի սերունդ հետո վերջանալու է սա, եւ պիտի շատ արագ հավաքվի այս հողի վրա, անկախ ամեն ինչից, որովհետեւ ճիշտն ասած ես վստահ չեմ, թե ամերիկային քանի տարվա կյանք է մնացել, եւ երկար ժամանակ չեմ կանխատեսում իմ միջայլից, լսում եմ հիմա։ Հիմա ես ասեմ, չգնեմ հետ սահուզոր, ուրեմն ես օրինակ բերեմ, որովհետեւ ինձ օրինակներն են, որ փաստերը, օրինակ փաստերից մեկը Թամանյանը, Թամանյանը գաղթական չէր, Թամանյանը ուրեմն 10-րդ դարի անեցիներից էին, երբ որ քոչեցին, գնացին, ինքը ծնվեց Ռուսաստանում, կինը անգլուհի էր, ինքը, ես չգիտեմ Հայաստանի հետ ինչքանով էր կապված, այսինքն ես ուզեմ ասեմ, տեսեք ինչ արեց 18 թվականին, այսօր փախչում են Երևանից, որտեղ ամեն ինչ լիքն է և ապրել կարելի է, ապրել կարելի է, բայց ինք եկավ 18 թվականին, ես այդ վեպը գրել եմ, ձեզ կնվիրեմ, կտեսնեք, այդ մանրամասը ես ընտեղ ունեմ, 18 թվականին եկավ, երբ որ չգիտեմ, ձիով, սայլով, ինչ ձևով էին գալիս, որտեղ ոչ ինքնաթիռ կար, և 18 թվականին եկավ, երբ օրեկան 100 մարդ մահանում էր, փողոցներում հավաքում էին դիակները, 18 թվականներ, բայց կային մարդիկ, որոնք այսպես հպարտ էին, որտեղ հայկական այդ երագույնը բարձրացավ, դրոշը Հայաստանը կոչվում էր անկախ, թեպետ Հայաստանի մնացել է Երևանյան ուրեմն այդ բանը, մարզը, որտեղ թուրքերը մտել էին Լեննական, այդ Սանգեզուրում Կրիմներ եւ այլն, ունքը եկավ 18 թվականին, եւ բանը, ինչ եմ ուզում ասեմ, ինքը կարող էր չգալ, որտեղ 18 թվականի Երևանը դա ֆանտաստիկ բան էր, երեխաներն էլ այսօր ես շատ մոտ եմ իր թորան հետ, Ալեքսանդր Թամանյանի հետ, հայ, եթե լավ հայ եք ուզում, ուրեմն նրա թորն է, որի տատը ուրեմն անգլուհի է,
բայց քիննել էսպես շատ դիմակայես են մնացին հիմա խոսքս ինչի մասին է որ կա ծրագիր մենք ծրագրված ենք ով ունի ծրագիր ներքին ծրագիր նա կփոշիանա ինչ չեն կարող փոշիացնել ես գերին եմ ծրագրի երբեմն ինքս չեմ ուզում բայց ճարճ ունեմ եթե ես տրամաբանությանն եմ հուպտալիս ես ինչի եմ ուրախանում Երևանում մի կառուցող շենքի համար երբ որ Փարիզ կա այնտեղ Banca, ես արվեստագետ եմ, գիտեմ արժեք հետ, ուրեմն ինչեր են կարուսեի տալացինները, ու ես ուրախանում ինչի, սա տրամբանության դեմ է, տոս տրամբանորեն չեմ կարող ես ինձ ապացուցել, որ հաճիշտ եմ, բայց ես աշխատում է, այսինքն այս ծրագիրը, ծրագիրի մեջ դրել են հազարավոր մարդիկ, ոչ միայն պապս դարբին, պապիս քույրը, քրոջ եղբայրը, նրա եղբայրը, որ Ես բոլորը միասին կոչվում է ազգ, ես ծրագրված, այս ծրագրվածությունը կա, հիմա ես հանից պրծում չունեմ, ես սա ոչ պարձենալու բան է, ոչ շահել, ոչ էլ շահեկան, եթե սա չունենայի ես, ես ամերիկա քաղաքացի, որ քաղաքացի կարող է լինեի և մենակ իմ մաշկի մասին մտածեի և իմ կարճ կյանքի մասին, կարճ կյանքի մասին, ոնց հասկացա, ժողովուրդ, ուրեմն պսակվեք անգլիացու հետ, Ուզում եք Հայաստանում մի ապրեք մի 10-20 սերունդ, մեկը ծրագիր ունեք մեջները, ամեն ինչ լավ առնելու, սենց հասկացաք, ես մարդկանց հետ ասեմ։ Տեսեք ինչ կար, խոսքը վերադարձի մասին է, Հայաստանը կա վերադարձողների շնորհիվ, ինքը վերադարձող է, խոսքս վերադարձի մասին է, եթե ծրագիրը կա, նա կվերադառնա, երկրորդ օրինակը բերեմ, ուրեմն Թիֆլիսում ընտանիք է ապրում, որը հայերեն չգիտի, և հայերի նկատմամբ էլ այսպես է, որտև Մայրը կեսը ռուս է, կեսը հայ, և այսպես վրացախոս, ռուսախոս են, Թիֆլիս են մասերում են ապրում, որտեղ վրացիները շատ են, և տղանը մեծանում է, ռուսական դպրոցում հայրեն չգիտի, համասարան է ընդունվում, պիտի ընդունվի, 7 ընկերներից 6-ը ազգանունը փոխում դառնում է վրացի, ինքը պահպանում է ազգանունը, սա կոնկրետ բան են պատմում, այդ մարդը կենթանի կա այսօր, ուրեմն գալիս է Էջմիածին, սովորում է գրաբար, լատիները եւ այլ Էջմիածինը վերջացնում է, որտեղ ինքը շատ լավն էր, լավ է սովորում, ու իրեն ուղարկում են Իտալիա, Իտալիա վերջացնում է ուսումը, այստեղ առաջարկում են, այսօր էլ իրեն առաջարկում են, մի ամիս առաջ ինձ մոտ էր, հոյակապ, լուսանկարիչ կա, ցույց տամ, գեղեցիկ տղամարդ, առաջարկում են աշխատանք, դեսպանատանը 1000-2000 դոլար եւ այլն, այսօր ինքը գնում է Քերբաջարում, Քերբաջարում ապրում, գիտեք իրեն, ճանաչում եմ, եթե ճանաչում եք, տեսեք, ու այսօր սա ծրագիրն է եւ սա վերադարձն է Այս վերադարձողներն են, նենք բոլորը վերադարձող են, Աբովյանը վերադարձող էր Միչելս, աշտարակեցին Թիֆլիսի բանը, կաթողիկոսը, Թիֆլիսում էր, թեմի առաջնորդն էր, Հայաստանը հիմնադրեցին երկու հոգի, աշտարակեցին և Աբովյանը, սրանք էին, որ բան էին, սևեռված էին և մղվում էին և եկան խնդրեմ, հետ բերեցին, հետ ռուս զորքը որ բերեցին, հետպես հեշտ չէին, անպայման չէր, որ գային և գրավեին այդ խանությունը, Այդ իրենց ասենք տարածա շրջանը մեծացնելու բաները բանից բացի նաև հայեր աշխատում էին, միշտ են աշխատել, Պետերբուրգում հայեր աշխատում էին թագավորի ականջին, միշտ բան էին անում, որ պետք է գնալ վերցնել գրավել, այսինքն մեր աշխատանք հետեղ կա, խոսքը վերադարձողների մասին է, ոչ թե ամուսնացին նա հետ ընդեղ իրը ծրագիրը կա, բան ասեցիք, որ ես չէի սպասում դա, ծրագիրը կա, ուրեմն դու հայ ես, այդպես չի, Խոսքը վերադարձողների մասին է, ծրագիրը հայկական պետություն ստեղծելն է։ Վիլյամ Սարոյանը, մենք հիմա ուրիշ բան ասեմ, ես Վիլյամ Սարոյանին, մենք ուրեմն իր հոբելանն էր, չգիտեմ որ ամյակն էր, ես գրական թերթի ուրեմն արվեստի և գրականության բաժինն էի վարում, մենք փնտրում ենք, որ իրենից խոսք վերցնենք հարցազրույց, տպագրեն գրական թերթում, այն ժամանակ գրական թերթը այսպես բան ուներ, հեղինակություն ուներ և նաև ինչ որ եղանակ է ստեղծում Հայաստանում, որտեղ բոլորը գրական թերթ էին և Կենտկոմի աչքին է վրան էր, այսպես ամբես բանով, շատ դժվար էր, փնտրում ենք իրեն, ուրեմն, զանգում ենք Լոս Անջելոս չկա, զանգում ենք Փարիզ չկա, չեն կարող գտնել, ասում ենք, այնտեղից հարցնում ենք Սան Ֆրանցիսկոյում, ասեք մի բան ասեք, թե գտնենք, գոնե հեռախոսով մի քանի խոս տպագրենք, իր ուրեմն բանն է, անցավ ժամանակ, այդպես է չկարողացանք, մենք հոդվածներ տպեցինք, իրենից պատմացինք, ինչ որ մի բաներ ենք արել, հեվ ինչ պարզվեց, մենք ստանում ենք մի ամիս հետո լուսանկար, Բիթլիսի քանդած պատիտակը նստած էր, Անգլիայում ծնված, Ամերիկայում ծնված, ուրեմն հայը, այս վերադարձն էր, սա մեծ վերադարձ, ամբողջ կյանքը ինքը վերադառնում էր Հայաստան, խոսք այս ծրագրի մասին է, և Հայաստանը ստեղծում են վերադարձողները, ի միջավայրով այսպես որ նայես բոլորը վերադառնում են, Մարտիրոս Սարյան չէր կարող Ֆրանսիայում լինել, ի միջավայրով Մարտիրոս Սարյանը ոչնչով
pakas chi, asenk matisis kam et impressionistakan, et postimpressionistakan nekarichneri vor et banits. Yete voch vorpes yes asem, vorpes geghanekarich, vortev vorpes geghanekarich ink'e banna, pes yezaki yerevuyta. Geghanekarchan mech, vortev matis es sksets, matis es tegits er galis. Heto shrjapatun er et mes kulturan, er meche ink'e yepum er. Et geghanekarchakan aisor inch asem, es et mi urish bar asem, es et fiziologiyay banna mtnem, es pes aghikneris er, aghikneri mech er. Այս նկարչությունը այսպես է, որտեղ շատ նկարիչներ կան, որ նկարել իմանալը նկարիչ լինել չի դեռ։ Մարտիրոս Սարյանն իսկական նկարիչ է։ Այդ Մարտիրոս Սարյանին ես կարող եմ նաև զուգահեռ տանել Արխիվ Գորկուն, վերադարձել ամբողջ կյանքը։ Ես ուզում եմ վեբ գրել իր մասին, այնպես դեռ պատանի էի բանով, Արխիվ Գորկը նայել էի, քեֆս գալիս էր, ասացի գրեմ վեբ։ Եվ ապացուցեմ, որ ինքը հայ նկարիչ է, որտեղ իր գործը ամբողջ է մեր մանրամասն նկարչության հայի մտածողությունը է։ Բանը հայկական էր, ես երևում է, բացահայտ է։ Անցավ ժամանակ, ես այդ գործը չարեցի, մեկ էլ նամակները ձեռքս ընկա, իմ նամակներում կար, ես ամաչեցի, որ ես ուզում էի գրել։ Նամակների մեջ ինքը բացահայտում է նկարչությունը, ինքը ընդորում կրթություն չուներ նկարչական, ընդհանրապես կրթություն չուներ, փոքրիկ երեխա գաղտեր, չգիտեմ, այդ հովվերգական կյանք ուներ, բայց այնպիսի տրագի ուներ ներսը, և ազգային, և գեղագիտական, որտև սրանք առանձին չեն լինում, հիմա ես ուրիշ բան ասեմ, եթե ողնաշար ազգային չի, նա հանճարեղ գործ չի կարողանել, ոչնուս Ամերիկայում է, ոչ Անգլիայում, ողնաշարը պետք է լինի ազգային, Վիլյամ Սարոյանը ողնաշար ազգային է, Արշիլ Գորկու ողնաշարը ազգային է, այս հիմքը, ողնաշարը դա տրագիրն է, որի տերը ինքը չի, որի այնպես ոնց որ կանայք երեխա են ծնում, իրենք չեն հեղինակը, իրենք չգիտեն ոնց է ծնում, այդ հրաշքը ինչ է կատարում, հեղինակը իրենք չեն, խոսքը սրա մասին է, մենք չենք մեր հեղինակը։ Դա համար ազգի խնդիրը դրվում է շատ լուրջ, որևէ հայ իր բանը չի, ես մեկ-մեկ ժամանակ կա, հետո ասեցիք, որ ըմբն մարդիկ կան, որ ես եմ, ես մի քիչ լավ եմ, ես հայր ինչ են, հատկապես ուրեմն Վրաստանում հետ կար, այդպես հեռու էին մնում, հայրենը շատ վատ էր, գրեիք էր ինչ լեզու հայրենը, վրացերն են խոսում ռուսական կրթությունը, մեծ մասով ռուսական կրթությունը ստացել, բայց այսօր հայացման պրոցեսը հայանում են այսօր, սերունդը գալիս հայանում է, թող վեց լեզու իմանա, միևնույնն է, ես հավատում եմ այդ ծրագրին, այնպես է դրված այդ ծրագիրի մեջ, մի տեսակն է, այդ ցեղի տեսակն է, այդ բանը Նեժդեյը որ ստեղծել էր… Ցեղի կոդը, հա՞։ Կոդ, այդ ճիշտ բան է, ուրեմն, և ինքը ապացուցեց իր ամբողջ գոյությամբ և կռվով և բանով, այնպես որ սա լուրջ խնդիրներ են, և այսպես օդի չի կարելի վերցնել, ազգային է, մեսիկ է, մկան, հայրենասեր, օրինակ հայրենասեր բառը ես չեմ սիրում, հայրենասեր այդ նույնը, որ ես մեզ տորտ եմ սիրում, ես չէ բորշ եմ սիրում, ես չգիտեմ, շիլապլավ եմ սիրում, հայրենիքը ոնց կարելա սիրել, օրինակ, ճիշտ, հայրենիքը դու ես, եղբայրդ, սիրելու խնդիր չկա այստեղ, լինելու խնդիր կա, ես կամ չկամ, երկուսից մեկը, և շատերը չկան, հիմա չկաները մի բերեք ինձ, մի բանանեք, խոսքերը կայի մասին է, և դե Հայաստան այսօր կա այդ կայերի շնորհիվ, չկաները ինչպես չեն, չկաներից, տեսեք ինչա, չկաներից, այսօր ասեցի այս տղան, որ ճանաչում եք իրեն, այդ չկաներից է ինքը առաջացել եկել, մի երրորդը կա այսօր Ֆրանսիայում է, ուրեմն մի պատմվածք ինձանից թարգմանել է ռուսերեն, Մոսկվայից ուղարկեց, հայերեն էլ նամակ էր գրել, նամակը կարդում եմ, ես տեսնում եմ, եղբայր, ես լեզով ես չեմ գրում, ուրեմն միջին հայերենով, հին ուղագրությամբ, դասական ուղագրությամբ, այսպես ասեմ, գրած նամակ, այնպիսի ուրեմն ձեռագրով էր գրած, որ ասեց սա այսպես կարող էր գրել, ուրեմն մեր 18-րդ դարի սկզբների մեր, ասենք այսպես նույնիսկ գրողը չէ, վարժապետը, ասենք չգիտեմ, այսպես հայ մտավորականը կարող էր գրել, և ինչ պարզվեց, այդ տղան ուրեմն Մոսկվայում ռուսացած ընտանիքում է մեծացել, մինչև 15-16 տարեկան ուրեմն հայերեն չի իմացել, հետո հանկարծ այս մղում մեջ ունեցել, հայերեն սկսել սովորել, և այսպիսի հայերենով, և գրաֆար գիտեր, և միջին հայերենը, և գրական հայերենը, և ցած գրել, և ռուսերենը հոյակապ թարգմանել, և պատմասկան ժողովածուում կա ուրեմն, կոչվում է ապական ետևում, այս պատմասկան ինձ թարգմանել, տպագրվեց, ուրեմն եկավ Երևան, ես իրեն չեմ տեսել, քո պատմասկան է ապական ետևում, այո, ապական ետևում, պատմասկի մասին չեն խոսում, պատմասկը կարդում են, հիմա ինչ անեմ, դնեմ ստեղ կարդան, պիտի խոսեք դրա մասին, ասա, ես հիմա բան եմ, ենթարկում եմ ազատ ուրեմն բան եմ, ոչին, ձեր ազատ ոչին, ուրեմն հերսատեսյան ազատ ոչին,
Խոսքս ինչի մասին էր։ Այդ տղայի, որ պետ պատվաստ էր ստացել։ Այդ տղան ուրեմն գնաց Երուսաղեմ, Երուսաղեմում հայոց դպրոցում հայերեներ դասավանդում։ Ում մտքից կանցներ։ Մոսկվայում ծնված երեխա, որ 16 տարեկան չգիտի, ծնողներն հայերին չեն սիրում, էդ էլ ասեմ։ Որ եկել է Հայաստան, ասել, ուր ես գնում, չես գնում, այդպես հայ հիվանդանալն։ Ուրեմն Երուսաղեմում հայկական դպրոցում հայոց լեզու դասավանդում։ Հիմա ուրեմն դասավանդում է անգլերեն, ֆրանսիայում կարծեմ։ Սա վերադարձող է, սա Հայաստանի բջիջն է։ Ես ֆրանսիայում եմ, եկուս անպայման հեսա կլինի։ Վահան Թոթովենցը Ամերիկայում է քանի տարի համալսարանում, եկավ էստեղ սպանեցին։ Լավա չգար, մի քիչ եմ մնար։ Զապել Լեսարանը ֆրանսիայում էր, եկավ էստեղ սպանեցին։ Ինքը ծրագիրը կրում էր։ Հիմա դրաման եմ ասում ես, այսօր Լոս Անջելեսում մարդիկ կան, որ ծրագիր, ես գիտեմ, ընկեր ունեմ, նկարիչ։ Չի սիրում Ամերիկան, փող ավասակում էսօր, ես տունա շին է, տուն ունի, եվ գիտեմ, Երևանում թե ապրի։ Ուրիշ տեղ չունենք ապրելու, իր կենտրոնը Երևանն է, Հայաստանն է, Երևան չասեմ, կենտրոնը Հայաստանն է։ Բայց այնտեղ փող ավասակում, հիմա ես չեմ կարող, թե ինչի ես այնտեղ փող ավասակում, թող ավասակի, թե այստեղ տուն ա կառուցում։ Երեխեք կգան հետը։ Համե։ Չէ, երեխաները այստեղ են։ Հիմա ուրիշ բան կա, այնտեղ դերասան կա, որ ընտանիքին հավաքեց, գնաց, ուրեմն բան։ Այն թատրոնում այսպես միջակ դերասան էր։ Հիմա ես իրանք չունեմ դատապարտել որևէ մեկին, ամեն մեկը իր կյանքի իր կերն է, իր տերն է, հրեաները մի լավ բառ ունեն, եթե հրեան ասում է, որ հրեա չեմ, ուրեմն հրեա չի, ինքը ինձանից լավ գիտի, եթե նա ասում է, որ ես հայ չեմ, հայ չի, եղբայր, ես ինչ եմ ուզում բանանեմ, որ հայ ես, մենք էլ հիվանդություն ունենք, ամենտեղ փնտրում ենք, ասում ենք սա հայ է, դες ազգանուն ենք գտնում, վրացի դերասան կա Զաքարյաձը, վրացի է մաքուր, թե Զաքարյանները հայ են, եղբայր, Զաքարյաձը, այդո Զաքար, այն հին Զաքարյանները կար, նա բանկը հայ է, բան աղմուկ, աղմուկ մի բացացեք, եւ ինձ ամոթ են, ռուսներ ասել են, թե հայեր ինչ են այդպես բաներում, թե ծիծաղելի է, որտեղ հիմա ռուսների մեջ քրքերես ռուս չկա, որ ո՞ր մեկն է, ռուսը չգիտեմ, անունները դա մեկ-մեկ, Լերմոնտովը ռուս չի, Բալմոնտովը ռուս չի, Պուշկինը ռուս չի, ուրեմն Ջերժավինը իրեն Սիմքը ռուս չի, Պետրոսը ռուս չի, Պետրոս Արաչինը, ո՞ր մեկան ենք, այսօր հիմա տեսեք բաներ կա, ուրեմն ասեմ, օրինակ ամբողջը ռուսական այսօր էստրադյան ոչ մեկը ռուս չի։ Պետրոսը ինչ ազգա որ։ Պետրոսը ինքն էր պարզանում, որ ինքը ռուս չի։ Չգիտեմ, գերմանական ինչ-որ ցեղերից է։ Շվեդական, գերմանական ցեղերից է գալիս։ Առաջի ռուս ազգանունը, առաջի գերմանացի է։ Կա այսպեսի գիրք կա, ռուսկի ֆամիլի, ռուսական ազգանուններ, այնտեղ գրած է։ Առաջի ամենառուսը, իմի չեմ հիշում ազգանունը ինչ էր, գերմանացի էր։ Եվ Ռուսաստանը ստեղծեցին գերմանացի, չէ՞։ Բանակը ստեղծեցին գերմանացի։ Այ նեգատիվն էս է դառնում։ Բայարկե, ուրեմն բանը վերում էր, չէ՞ Պետրոսը։ Ուրեմն արվեստը ստեղծեցին, օպերան ստեղծեցին, բան ֆրանսիացիները եւ իտալացիները։ Իրենք են ստեղծել, պատահական չի, որ ասենք երկար ժամանակ բաները, բանակային ու հրամանները, բաները գերմաներեն էին։ Հետո կամաց-կամաց փոխեցին ռուսերենի։ Իսկ օպերայի բաները, խնդրեմ, երաժշտություն է, որ իտալերեն է, չէ՞։ Օպերայի այդ բենուաները կային, բաները կային, ստեղծեցին օպերայի առաջ այդ բալետը։ Բալետը պիտի բան եւ այլն։ Եվ այլն, լավ, բայց առակը ինչ ցուցանում է։ Առակս էլի գալիս է ծրագրին, որ մենք ունենք մեր ծրագիրը, ծրագիր, շատ ուժեղ ծրագիր ունենք մենք, եւ մենք չենք վերանա, տեսեք, ես օրինակ եմ բերում, անցյալանգամ էլ բերեցի, Հայաստան, ի տարբերություն շատ երկրների, Հայաստան չկար, հող չկար, Հայաստանը որն է, այսօր ասելին է, ասորացիները ասեն էդ, ասորացի ճիշտ եմ ասում, չգիտեմ էլ, ասեն թե մենք ուրեմն կանք, չկան իրենք, որն է իրենց հողը, չգիտեմ, որտեղ են իրենք, չկա, մենք չկայինք, այսօր պարսկական խանություն էր, որը 6 խանից 4-ը պարսիկ էին, մեկը քուրդ էր, մեկը վրացի էր, տեսեք հալա, այս սա Երևանյան խանությունն է, 4-ը պարսիկ, մեկը քուրդ, մեկը վրացի, վրացին նույնիսկ եկել է խան, այստեղ ասեք, սա հայերի հետ կապ չի ունեցել, հայերեն խոսելու համար լեզու են կտրել, այսօր ունենք համալսարան այստեղ, այդ ժամանակ, մի քիչ ավելի բանով, Մխիթարյանները, ուրեմն Ղևոնդ Ալիշյանը, որ Հայաստանում չէր, Հայաստանի քարտեզն էր արել, սա ծրագիր է, չէ, այդ ոնց է այդ քարերը նկարագրել, որ ինքը չի եղել, սա ինչ ծրագիր է, սա միստիկա չի միջալուց, սա միստիկա չի, սա ռեալ առարկայի մասին եմ ես խոսում, այս ծրագիրը լուրջ է, եւ խնդրեմ, Հայաստանը ստեղծեց Մխիթարյանների մոտ բառարաններ, լեզուն, բայրոնին ստիպեցին հայերեն խոսել, եղբայր, հայերեն էր գրում այդ մարդը, սա բան է, ծրագիր է, ես հավատում եմ այդ ծրագրին, եւ այս ծրագիրը ինձանով չի վերջանում, ես մի բան եմ էլ, ես բզուկ եմ, ես
մարմնի վրա, այս ազգի մարմնի վրա, որ այս մարմինը պետի աճի, մեծանա, մեծանա, և դա համար պետություն ա պետք, էլ է անդրադառնամ, էլ գամ դրան, մարմինը, մեծ մարմին է մեզ անվանում դա, մեծ մարմին, ոչ դուրս է կմնա, ինչ կա, չերում ենք, սափրվում ենք, պզուկները հանում ենք, հիմի հաշվի որ այդ Ամերիկայի մեկը, որ ինքի են հաճի համարում, այդ պզուկն ա, որ ես այդ բան արեցին, ջնջեցին գնացին, բայց ինձ ջնջել չեն կարող, և ես ինձ չեմ առանձնացնում, յուրաքանչյուր հայի մեջ ես կամ, ես գիտակցությունը ունեմ, և սա, եթե ես ունեի 20 տարեկան, սա կլներ, չգիտեմ, սա կլներ բանաստեղծություն, բայց ես երկար եմ ապրել, 79 տարեկան եմ ես, ինչքան ես, 79 տարեկան եմ ես, չորս, զարմացի, հո, շատ չորս, երբ որ կլնեմ 100 տարեկան, գկասել եմ հարցազրույց կունենանք, գկամ, հա, եւ էլին ես կասեմ, ես բաները կասեմ, ես կասեմ, ես էլ կլնեմ, սա գրի մասին, ես հույս ունեմ, իրականը բարի, լավ, ես շատ բարգացած, բայց պարոն Այվազյան, ոչ, ոչ, բարգություն այդպես չի լինում, եղբայր, բարգություն, հայի բարգություն այդպես է լինում, բա, հրաշալի է, հրաշալի, Փառք Տիրոջ, կա այդ կոդը, աշխատում է այդ կոդը, բայց իմ ասածը մեր խալխին են, որ այդ երեխեքի մեղքի տակ չմտնեն, ինչև է, անցնենք առաջ, այդ պատմվածքին ապագան անցյալում, երբ ա գրվել, ապագան ետևում, ետևում, երբ ա գրվել, դա գրվել ա այն օրը, ով էր, մեկը հարցրեց, զանգեց, հարցրեց, երբ ա գրվել, ինչ-որ դիսերտացիա են գրում, երբ պետք էր թիվ, ես չեմ հիշում, իմ հիշողությունը լավ չի, որովհետև ես չեմ հիշում, իմ պատմածները վերնագրերը ուրիշներն են ինձ հուշում, երբեմն մոռանում եմ, դա գրվել ա 80-ական թվականներին, 80-ականներին, 80-ական, դա բայց այն գրքի մեջ կա, 80-ական, հետո ես նոր գրքի մեջ է, ուրեմն, նոր ընդեր երկեր կա, անցյալ, նախանցյալ տարի լուսեցավ, ընդեղ ես դրեցի, սիրում եմ պատմածքը. Ես մի հոդված եմ հիշում մի հեղինակի, որը կոչվում էր «Մինչև հասնենք մեր նախապապերին»։ Եվ այդ գաղափարն էր դարձյալ, ապագան անցյալում։ Չէ, հեչ կապ չունի դրա։ Կապ չունի դրա։ Չէ, չէ, դա հոգեբանական և շատ անձնական, ուրեմն, իմ կյանքն այնտեղ, և այսպես այնտեղ կա զրույց, ներքին աստծո հետ, ներքին այս ենթագիտակցություն չասեմ, այդ երկրորդ եսը ներս եկա, որի առջև դու պատասխանատու ես, որտև ինչ արել եմ, ես պատասխանատու եմ նրան, ասում եմ, դու հոգիտես, նա կարծում է, թե ես բանը այստեղ եմ դրել, բայց դու հոգիտես, որ ես չեմ դրել, այս պատասխանատություն, այս բանը եսը, որ կա, որին ես պատասխանատու եմ, որին միշտ հանձնում եմ ամեն ինչ, որով եմ ես ապրում, խոսքը սրա մասին, այև բանը, շատ անհատական է այնտեղ, նույնիսկ այնտեղ փաստեր կան, որ մենակ ինձ ա վերաբերվում, իմ կյանքից ա։ Վերնագիր ինձ բան արեց։ Հա, վերնագիրը կարելի ա, բանը, Էրենբուրգի մի վեպ ունի, որի 30 վեպ կա այդ նույն վերնագրով, կոչվում ա Փոթորիկ։ 79 տարեկան ես։ 79 տարեկան եմ։ Օստոս քեզ երկար կյանք տա, հրաշալի է։ Ես կուզենայի, որ զարմանալի, և զարմացրեցի, և շատ լավ է։ Իսկապես եմ ասում։ Ընդորում, ես տարի մի պիես ուրեմ են գրեցի, և վիպակ, որը Գարունի առաջ համարում ատպված, այդ բաններ, եթե Նորքի առաջ համարը ճարեք, այդ Չարենց ենտեղ կա, Նորքի, ես տարվա Նորքի առաջ համարում տպագրվել է Չարենցի, որը Փառք Աստծո շատ համանեցին, թատրոնն էլ ոգևորված է, Էլեբեկյանը շատ է ոգևորված, ինքը դեկորներ արդեն պատրաստել է, Ռոբերտ Արամեխանյանը երեկ էի խոսում հետը, երաժշտությունը պիտի գրի, ուրեմն ամսու մայիսի 5-ից, որտեղ երաժշտական պիտի լինի, շատ բարդ կառուցվածք ունի։ Որտեղ ես բեմադրում։ Այսինքն իմ բանը չի դա, իրավունքը չի և իմ ցանկությունը չի և Հայաստանը բան է, սա Երվանդ Ղազանչյանն է, Պարոնյանի թատրոնը, և ինքը ցանկություն հայտնեց, մենք Ամերիկայում էինք, դա սա պատմություն ունի, եթե հետաքրքիր է, ասեմ, սա պատմություն ունի։ Կինոստուդիա առաջկանգնած եմ, շատ վաղուս էր դա, ֆիլմ էինք նկարանում, ինչ-որ բան էինք անում, ես այնտեղ սցենարական բաժնի վարիչ էի, ինչ-որ բաներ կա, աշխատում էի, մեկը Խոլեն Աբրահամյան եկավ, թե գիտես, պիտի բեմադրեմ պատվի համարը Շիրվանզադեի, այսինքն եղբայր, պատվի համարը թույլ պիեսա, այսօր ոչինչի չի դիմանում, հա, բայց անիմաստ է դեմ, դապտի մենք փոխվի ինչ-որ բան, այսինքն կարելի ուրիշ բան անել, այսինքն Չարենցի ուղիշ տան մեջ, որտեղ պորնիկներն են, գողերն են, և 20-ական թվականներն են, ուրեմն, գողերը, պորնիկները, այդ այն ժամանակ, 30 տարի առաջ եմ ասեցա, բեմադրում են պատվի համար, խաղում են պատիվ, պորնիկները, գողերը,
Եվի մի իրեն ձևով ոչ պիտի լինի դա։ Խաղում ենք պատմել։ Խորանը քժվեց, հա ու հանճարես բան էր ձեզ ընդ պայմանագիր կնքեցինք, գնացինք թատրոնում, արդեն նոր ղապլանան եկել էր թատրոն, չին են ոչ ներդա։ Գնացինք թատրոն, ղապլանանն էլ շատ խորամանկ էր եւ բան էր։ Ինչ ասեմ, արեպտրական ասեմ, ինչ ասեմ, ճկուն էր հաշիմների մեջ, գիտեր ինչ։ Ղեկավարը կազմակերպիչ էր, ֆանտաստիկ։ Ազգանունի մեջ էլ կար մի քիչ։ Կազմակ, հա, այդ խապլաներ ինքը։ Խապլաներ։ Կազմակերպիչ էր ինքը, իսկ հիմա ես ինչ եմ ասում, որ մեզ կազմակերպիչներ ավել են պետք, բայց մի մտեք արվեստի մեջ։ Դուք այդ գործ արեք, ավելի Հայաստանն ավել օգուտ կտա եւ ավելի կմնաք մեր պատմության մեջ։ Գնացինք թատրոն, առաջարկեց ուրիշ բան, թե չէ, դա հետո կանեք, որպեսզի խորանը չբեմադրի դա։ Ինչ գիտեր, որտեղ մի պիես էի ուզում էր բեմադրել, հետո խանգարեցին, ինչ որ չեղավ, գիտեր ես ինչ եմ անելու, ուրեմն եպ բանը, առաջարկեց գրել Քղբայդովի մասին պիես, ես էլ բան եմ էլ էսենց համար, օրինակ ինձ համար անկարելի բան չկա, անկարելի չկա, էլի, այսենք երբ որ փոքր էի, պետք ուզում էի, չգիտեմ, ինչ պետք բարձրանամ վեր ինչ էլ, ասած չի կախպատել, որ մի բան եթե աշխարհում կա, ես չկարողանամ անել, ես ցանկություն ես մղում ունեմ մեջս, եպ բանը, ես տեսա, որ սա ավելորդ բանա, թե վերցրու գիրքը, Տինյանովը գիրք ունի, Ֆազիլ Մուխտար, հանճարեղ գիրք, դա ձերտավ չի կարել, այնքան լավ գիրք է դա, հիմի, ես է գրականություն գիտեմ, թե ես գիրքը վերցրու, բայց դու պիտի լինես, եթե Տինյանովը գրել է, ես ոնց անեմ, որ այդ գիրքը, եւ ես լինեմ, եւ Տինյանովը լի, դա հավոր բան է, պայմանագիր կնքես, 2000 ռուբլ եմ ախտում ես փողեր, միանգամից տվեց ձեռքս, հիմի, խորանը մի կողմ քաշվեց, մի կողմ քաշվեց, որ պետք է ասեր, չէ, ես ուզում սա բեմադրեմ, արագացին գրում եմ, որովհետև ես մի 10-ից արդեն գրել էի, եւ ուրեմն ես սկսեցի գրել, գրական բաժնի վարիչ եկավ, թե այս պիեսը չեն ուզում իրենք, հալա չգիտեն ինչ եմ անում ես, բայց ես գրում եմ, եւ գրեցի 78 էջ, հիմա ես որ նայում եմ, չգիտեմ որտեղ ես եմ, որտեղ Տինյանովը, խառնեց իրար, դա ուրիշ բան եմ, ներսես աշտարակեցի եմ, գոխել եմ, մտցրել եմ Հաբովյան, Հայաստանի այդ վիճակը Հայաստանը ստեղծում, հետն էլ Գրիբայդով կա, Պուշկին կա եւ բանը կա։ Գրի ըստ Տինյանովի համանուն վեպի եւ այլն։ Այսինքն, չէ, Տինյանովը կորավ այդտեղ, որտեղ Հայաստանն է, իբ դրեցի Հայաստանի հիմքում, բայց Տինյանովը ես ինչո՞ւ բան եմ արել։ Հիմա չեմ կարող ասեմ, պետք է ուրեմն երկար ժամանակա պետք որ ես դնեմ, հայմատեմ, հասկանամ թե որտեղ ես եմ, որտեղ Տինյանովն է։ Հետո եթե բենա ինչ գրեմ, Աղասարյանը չեմ կարող գրեմ։ Տինյանովը չեմ կարող, ուրեմն Տինյանով չի։ Հապա քինը կենթանի է, երեխաները ինչ են ասելու, սա ինչա։ Ուրեմն, քանի որ փողը տվել են, ես արեցի այդ պիեսը։ Բայց ինձ քրական բաժնի վարիչը գալիս ասում է, որ պետք չի միանի, ասում է, սա խաղ արեցին։ Բայց չի ասել, քո գործը չի, ես ասել եմ, կանեմ, փողը տվել են, դա ինչ ուզում են անեն թող։ Եսպես այդ գործը բրծավ։ Այս գործը բրծավ, ուրեմն, հետո անցավ ժամանակը, Ամերիկայում ես սա պատմեցի Երևանին։ Այս ես այսպես պատմություն է, որտեղ խոսում ենք Խապլանյանի բանի մասին, ինքն է թատրոնը լավ գիտի, թե ինձ այնս լավ գիտի, բարձա։ Հետո եկանք էստեղ, թե աղասիկ, ես ինչ եթե ունես գրած մնաց, ասում բաները բեր, ասում ես բեմադրեմ էլի, ոգևորվել էր։ Հիմա ես ունեի մի 10 էջ, քրքրեցի արխիվ ներսից դուրս եկավ, հետո ինձ ասեց, որ ես մի քիչ ուրիշ կողմ էի ուզում տանել, ավելի այդ կոմիկական կողմներ, թե հովանավոր ունենք, այդ հովանավորն էլ այսօր ծլկել այն, որ սկել է, չկա, և իրենք էլ բանը չգիտեմ փողով ատալու, և բանը, թե լուրջ լինի, չարենց լինի, չարենց լինի, և ես լուրջ չարենց արեցի, և ուրիշ օրեն ուրիշ բան եմ արել, թե պետ դա կա, իրենք պատվի համար խաղում են մեջը, բայց լուրջ այնտեղ, երկու չարենց ունեմ, 26 թվականի չարենցը և 37 թվականի չարենց, երկուսն էլ բանտում եմ։ Եվ սրանց բախումը, սրանց զրույցները, շատ լուրջ պիես է, շատ լուրջ անելու գործ է, հետո Ռոբերտ Ամիրխանյանը այդպես հեշտ չի ոգևորվում, և երգել կարելի անել, որտեղ ինքը հոյակապ բաներ ունի, բանաստեղծություններ կան, որոշ ինչ-որ բանով կարելի երգել, այսինքն դա մի նոր ժանր ինչ-որ պիտի ստեղծվի, և կարելի հանճարեղ բան անել, սա ինչի վրա հիշեցի, որ ասեմ 75 տարեկան եմ, սա ես հիմա արեցի։ Հիմա արեցի, հիմա էլ եմ արեցի։ Ժայել էր խասում։ Շատ։ Աբրահամը ասում է, քանի տարեկան էր երեխա ունեցող։ Հա, բայց ես Աբրահամը չեմ, ես աղասին եմ։ Աբրահամն էլ մեր տղեն էլ են, բանից էր, չէ՞, խարանից էր, չէ՞, խարանից էր, դու էլ բանից, Էրզրում չի ես, այնքան էլ հեռու չի, ինչ վերևը, տարբերությունը շատ չի հեռավորություն։ Ուրեմն զարմանալի ձևով ես չեմ փոխում, 46-ին, որ հայեր դարձները եկան, ինձ չէին բանանում, որ թիվիլիզացիաներ միանգամից խոսելուց ճանաչում է, որ թիվիլիզացիա։ Ոչ մի կերպ չէին կարող հասկանալ, թե ես որտեղից եմ, դու ասում ես հայեր դարձես, հայեր դարձ չեմ։ 36-ին իսպանացիներն էին եկել, իսպանացիների մեջ էի խառնվել, շատ սիրեցի, շատ լավ ժողովուրդ են,
36-ին այդ բաները պատերազմից հետո Թիֆլիս եկան եւ շատ վատ վիճակի մեջ։ Ուրեմն սիպեցին իրենց, Ֆրանսիայում էին ուզում մնալ, բերեցին Վրաստան։ Ես մի պատմածք ունեմ, հետո մի թեթևակի գրել եմ։ Հանճարեղ ազգ, այսինքն մի ազգ, մի ժողովուրդ, որ ինչ ասի, ինքը պետականությունը։ Չեն մտածում պետականության մասին, թե ես բանը ունեմ ես, չէ, մտածում եք մենք յուրաքանչյուր մեզանից, նրանք չեն մտածում, արդեն կան։ Այս լինելու խնդիրը կա, էլ է։ Դա ինչի՞ է բասկերի նկատմամբ համահանում եք ձեզ։ Ինչի նկատմամբ։ Բասկերի նկատմամբ։ Բասկերը վրացիները ասում են վրացի, հայերը ասում են հայ։ Վրացի գալատ են անում, ես բասկերի մասին հաղորդում արեցի մի քանի հատ, այսինքն դա բավական ապապսելու բան չկա այլ այլ ուզում դեր։ Չէ, հիմա բասկեր են, իրենք գրճացավ։ Այս հայություններն եք մոռանանք, վրացիներն են թող մոռանա, որտեղ վրացիներ ասում են հունգարացիներն էլ հայ են, բայց բան են։ Չի ասում բասկերի նկատմամբ այդպես վատ են վարում։ Որտեղ բասկերը իրենցից հին են այնտեղ։ Բասկերը ասում են առանձնանալ։ Ես բասկ ընկեր ունեի։ Բայց բասկերը իրենցից հին են այդտեղ Պիրենեյան թերակղզում։ Ես բասկ ընկեր ունեի։ Հայակապ տղա էր, Ալբերտո Էգիգուրեն, ազգանունն էլ ասեմ։ Ես շատ մոտ էինք, մի քիչ իսպաներեն է խոսում հետ, արդեն տանը իզոտ էի պահում իրեն, շատ նեղն էին, սոված, ծառավ էր, պատերազմի ժամանակ։ Հիմա բասկերը մի մասը Ֆրանսիայում է, չէ, լավ գիտեմ։ Գասկոնացին էր, նա։ Մի մասն էլ ուրեմն բանում է, Իսպանիայում։ Հիմա ուզում են առանձին պետություն ստեղծել բասկոնյան։ Հիմա ոչ Ֆրանսիան է ուզում, ոչ գոնե մի երկիր լիներ, հիմա մեր Ղարաբաղի պատմությունը։ Հիմա Ղարաբաղը որ թարմ է, սա ավելի հեշտ է, մենք սա չենք կարողանել, որ մենք ենք այստեղ, մենք ենք ապրում, մեր հողն է կցած։ Բանով, բայց նա տեսեք որ դարում են տեղափոխվել։ Երրորդ հազարամյա Քրիստոսի ծառը։ Հա, դեր ոնց կարող են դրանք առանձնանալ։ Սժոր այդ հասել է։ Դեռ որ մեր օրը բանդանը։ Հա, բայց իսպանացիք ինչ են նեղում, իսպանացիք էլ ի վերջո։ Իսպանացիք ավելի խառնացին են, քան իրենք, միջայլոց։ Նրանք արաբների հետ էլ խառնվեցին լավ։ Հայաների հետ է խառնվեցին։ Հայաների հետ է խառնվեցին, իսկ բաները չխառնվեցին բասկերը։ Բասկերը մնացին մաքուր, իմիջալը դրանց մասին շատ հետաքրքիր։ Բասկոնյան շատ լեռնոտ երկիր է։ Ես քեզ ծանոթացնեմ բանի հետ, Վահան Սարգսյանի հետ, եթե ծանոթ չես։ Ես բանում եմ, Գարունու մի հոդված կար, կարծեմ իրագրած է։ Հրաշք տղա է, մի հատ, հրաշք տղա։ Շատ լավ է։ Եկես այնքան բան կտա, այնքան շատ հետաքրքիր է։ Սա մեր ինտելեկտի համար դա հետաքրքիր է, իմանանք, մենք գիտենանք, հա, որ այնտեղ բասկերը է եւ այլն։ Բայց որ ինչ որ հավակնություն ունենանք, դա ինչ որ օգտագործենք, ինչ որ ձեւով, ինչ թվում ավելոր բան։ Օգտագործելու հարց չկա այդ հարցը, կա որ էլի կոկոդն է միջալը։ Էն իմաստով որ եթե այդպես մոտենանք, ամբողջը սպիտակամորտ ռասան տարածված Եվրոպայում, մի վերջո այս լեռնաշխարից է տարածվել։ Դա հարցի մի կողմն է, բայց ու նրանք արդեն ազգեր են եւ այլն եւ այլն, բայց դրանց մեջ կան յուրահատուկ կերպարներ, ինչպես որ բասկերն են այս բարագային, որ խիստ վարձով առանձնանում են եւ վարձով կոչում են։ Կոստան Զարյանը իր գրքում հետաքրքիր վարկած ունի, ինքը չի հաստատում, բայց ամեն բանով ինքը ապացուցում է, որ Էլ Գրեկոն հայ էր։ Ես Էլ Գրեկոյի գյուղում եմ եղել, Հունաստանում, հոյակապ բան, այնտեղ ինքը տեղափոխեց, հետո Իսպանիա, Էլ Գրեկո դարավ են։ Հասկանալի է։ Այ բանը Եվ Կոստան Զարյանը ապացուցում է իր հետաքրքիր, Վիգեն Խեչումյանն էլ ապացուցում է, որ Լեոնարդոն է հայ։ Սա մեզ համար հետաքրքիր է, այսքանով ուրեմն բան լինի, որովհետև աշխարհը ցնցել չի կարելի լինի։ Աշխարհը ցնցել, մերոնց է պետք։ Դրա համար եմ ասում, մերոնք են, որ ուղեղները չգիտեմ ինչ է կատարվում, որ հա, բայց կոմպլեքսը մտել ամիջները դուրս չի գալիս։ Ես ասեմ մի բան, ուրեմն որևէ մեկին, եթե ինքը չի հասկանում, հասկանալ չի կարելի։ Ես մի սխալ ունեի, օրինակ սիրահարված էի մի կնոջ, երիտասարդ ժամանակ, ուզում էի խմբագրել իրեն։ Կնոջը խմբագրես, հայ, հայ, ինչ հայ, հայ, չէ, մարդուն, հիմա սա կին ասեցի ես, մարդուն խմբագրել չի կարելի, Աստված արդեն ստեղծել է, եւ չափը կա, այս տոկոսը պետք է լինի պորնիկ, այս տոկոսը պետք է լինի գող, այս տոկոսը պետք է լինի սա, բոլոր երկրները այսպես են, եթե մի տոկոսը պակասեց, անպայման կծնվեն այդ պորնիկները եւ գողերը։ Բանդիտները, չգիտեմ, տարբեր, որը շատ տարբեր են։ Անպայման է, դա մարդկությունը առանց սրան չի լինի։ Ոնց անտարում գալերին սկսեցին պահպանել, չէ՞ պահել։ Ինչի՞, որտեղ դա պիտի լինի այդ բալանսը։ Դա ինձ մեր գործը չստեղծել այդպես։ Հիմա այդ բալանսը մեր մեջ խախտեցին։ Այս վերի բանը կտրեցին, սրբեցին, մնաց տակը։ Մենք տակիչ կմնացինք։ Դրա համար հույս ես այսօր այս երիտասարդներն են, այս մեր աղջիկն էլ։ Սրանք են գալիս արդեն։ Ինչքան ուրեմն ինչքան փոքրանում են, ինչքան բան են լինում, այնքան ուրեմն ավելի հայանում են։ Հիմի 50 տարի հետո, եթե մենք այս պահպանեցինք եւ պետությունը պահպանեցինք, այնքան խելք ունեցանք ուրեմն եւ այս թող ու բողու մեջ չգնենք։ Այս սերունդը որ գալիս է երրորդից, ամբողջական կլինի, որի կարոտ ունեմ ես։ Մեզ շատ են բանարը կրտել։
վերից այդպես սրբել են, հենց մի քիչ խելք են դեսը կտրել են, ոչ ժամ, հետո մի տարի չի, հարյուր տարի չի, որ տարի ժամանակուզվես վերցրու, Աբդուլ Համիդը, միջև էդ, մենք որ ասում ենք հազար տարի պետություն չունենք կամ 2000, դա ինչ է նշանակում, դա նշանակում արդեն սրբել, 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 թողել են տակիճքը, եւ այդ տակիճքը ծնում է Արամ Խաչատրյան, տակիճքն է ծնում Արամ Խաչատրյան, հիմի նկատի ունեցեք, թե ինձ վերին շերտը ինչ կարող է ծնել, դրա համար պետք է հավատը պետք է ունենանք, այսինքն ինքը քեզ հավատը, ես կամ հավատա, ուրիշ ոչինչ պետք չի, հավատային կդքես պահպանիր արժանապատվությունը, չի հավատում ինքն իրեն, Աստված իր հետ իր գործն է, իմ գործը չի սա, էլի հիմի կարող ես դու ինձ փոխել, քեզ փոխեմ, հա, չկարող պետք, անհնար է, չէ, չէ, ես էլ քեզ չեմ կարող փոխել, խոսքը փոխելուն չի, այստեղ ճիշտն ասած, չնայած այս բան, այս անտերտուփը, այս հեռուստացույցը արդեն իր ծնված օրվանից մի լավ բան չի արել, միշտ մարդկանց ուղեղը լվանալու վրա է աշխատել եւ վատ կողմի վրա է միջայլոց, սարսափելի, բայց դրան ասում եմ հրեական տուփ հեռուստացույցին, բայց դա կարելի է նաեւ ի բարին գործադրել, ես կարծում եմ ի բարին գործադրել, եւ այսպես հիմա սա առիթ է, որ մտել ենք հիմա այս մարդկանց տունը, զրուց ենք անում դեպները, մենք այս մարդկանց տանը մենք կունենանք համախոհներ, որ նման է մեզ, այդ մտածողություն ունի, կամ այս ինչ-որ թաքնված ենթագիտակցության մեջ կամ անգիտակցականի մեջ ունի, ուրեմն ինչ-որ մի ինչպես մտերմություն մենք կստեղծենք, այսքան բան։ Ինձ զարմացել է բան, պարոն Այվազյան, որ ես ինքս շատ անակնկալի է եկել, թե ինչքան արագ ռեակցիա է տալիս մարդկանց մեջ այդ ազգային մտածողությունը, ազգային գաղափարը, ես ինքս ապշել էի, զարմանալի բան էր, Եվ ասում եմ, մեր ժողովրդի մեջ դա կա, նստած է մեր ազգի մեջ, այդ գենը կա, այդ կոդը կա, միայն թե քաղկենիություն, ավերածություններ է գործում, այ դրա խնդիրը կա, այդ քաղկենությունը վատ իմաստով, ոչ էլ քաղաքային իմաստով, մենք ունենք իմ շատ կարճ ժամանակ, 2 րոպե, հիմա ես ուզում եմ, որ մի 2 խոսք ասես մերոնց, այդ մեր խալխին, ու դրանով եզրափակենք մեր զրույցը։ Ինչ ասեմ, կարող եմ միայն, որ շատ իմաստակություն չլինի, պետք է ուրիշ բան ասեմ, որ առողջ եղեք, հարուստ եղեք եւ օգտակար եղեք Հայաստանին, հայությանը, ես կարող եմ ասել, հաջողություն ձեզ, այդքան բան, այդքան բան, մնացածը իրենք գիտեն արդեն, բարի, շատ լավ, մենք որ խոսում ենք, էսի իրենց հետ ենք խոսում, չէ՞ նաեւ, չէ, գիտես ուրիշ բան է, որ ուղղակի մարդուն ասում ես, որ ես հրատորական եմ, իջալուց եմ կարող տպավորություն ստանալ, որ ես հրատորական տաղանդ ունեմ, չէ, հետ չունես, երևի որևէ հարսանեկին բանի ես միշտ փախչում եմ, օրինակ ժողովներ ալենում, ես չկամ, որովհետև չեմ կարող ժողովներին խոսել, երբ որ պատվերով պիտի խոսես, ինչո՞ւ բան պիտի ասես, ինչո՞ւ ձև կա, ձևի մեջ նա չի լինի, քեֆան է սիրում, ես լավա, դու ես մի քիչ բան ես, էլի ես բացես, քեֆան է սիրում, ես քեֆան է, լավ, թաս առնես, կենաց խմես, քեֆան ես, լավ, ես ցինեմ, որ լավ կենաց, երբ որ լավ թամադա կա, ես թամադա եպեք չեմ լինում, հելո, աշկիս վրա, ես հետ ապահով եմ մի օր, հետի վրա, ես ունեմ ընկերներ, որոնք լավ թամադա են, եւ երբեմն հանդիպում ենք, ուրեմն մեր զրույցը ավարտին հասավ, հականավոր հայ գրող եւ արվեստագետ Ավասի Այվազյանի հետ, հրաշք անձնավորության, նախ շատ ուրախ եմ ծանոթանալու համար, մինչև այսօր ծանոթ չէինք, այսօր ծանոթացանք, մաղթում եմ քեզ երկար տարիների առողջ կյանք, ոգիդ, որ անկոտրում է, արդեն երևում է, 79 տարի, եթե ևս այդքան ապրես, երևակայել կդիմանաս, մաղթում եմ ամենայն բարիք, երջանկություն, մեր ժողովրդին էլ նույնը, սիրելիներ, եկեք հավաքվեք, տեսնենք ինչ ենք անում, գործ կա այստեղ, ակին գործքը, մեր լեմ ձեր կյանքի հետ, Աստված բոլորիդ հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն, պարոն Այվազյան, մենք էլ կհանդիպենք մոտ օրերս, ես այդ հարցը լուծելու եմ թամադային, ամենայն բարիք։